Սիվիկեմ Բարևձեզ, երեկվա հանդիպման ընթացքում Ալիևը նախ խոսեց, որ միջանցքը տա միջազգային տեմին է, որ օգտագործվում եւ տարածքային պահանջներ չունի Հայաստանից, բայց երբ խոսք գնաց Լաչինի միջանցքից, ինքը նորից նշեց, որ միջանցքը ինքն է նախաձեռնել, որը լեգիտիմ է համարում եւ որը աջակցվում է եւ Ռուսաստանի կողմից եւ մյուս խաղացողների կողմից, որին Փաշինյանը իհարկե արձագանքեց, բայց իմ մոտ հարց առաջացավ, ի վերջո երկրորդ տեքստից հետո ձեր համար պարզ էր, որ Ալիևը միջանցք ասելով նկատի չունի էքստերիտորիալ ինչ-որ միջանցք, թե ամեն դեպքում նա դա շահարկելու է ապագայում ևս, և ինչու բանակցություններ ընդամենը 20 րոպե տևեցին, որովհետև այդ բաց վիճը բանավեճ ավելի երկար տևեց, քան այդ բանակցությունները եռակողմ, արդյոք կարող ենք ասել, որ ըստ էության այդ եռակողմ հանդիպումը տապալվել է։ Չէ, չենք կարող ասել, որ տապալվել է, եռակողմ հանդիպման մանրամասների վերաբերյալ կլինի համապատասխան հայտարարություն վստահաբար եւ դրան կլինի առանձին անդրադարձ։ Եռակողմ հանդիպումից առաջ այլ երկկողմ նաեւ հանդիպումներ են տեղի ունեցել, այլ ֆորմատով աշխատանքներ են տեղի ունեցել, դրա համար հնարավոր համարում եմ, որ վերջնական հանդիպումը կարճ տևի, բայց հիմա վերլուծությունների կարծեմ կարիք էս պահին էս մասով չկա, սպասենք, հա, վերջնական տեղեկատվությանը։ Ինչ վերաբերում է Ալիևի օգտագործած տերմինոլոգիային, ապա էլի վերադառնալով հրապարակային մասին, որը բոլորս տեսել ենք, ապա այդտեղ Ադրբեջանի նախագահ իր խոսքով ասաց, որ այո, կիրառում է միջանցք բառը, որը միջազգային տերմին եւ այլն եւ այդպես շարունակ, բայց վարչապետը հղում արեց նոյեմբերի 9-ի ուրեմն հայտարարության վրա, որտեղ միջանցք բառը օգտագործվում է, միջանցքը վերաբերելի է միայն Լաչինի միջանցքին եւ այլ միջանցքի մասին խոսք գնալ չի կարող, հետեւաբար էլի պետք է կրկնվեմ, Հայաստանի համար կարմիր գիծ է էքստերիտորիալ որևէ ճանապարհի տրամադրումը, իր օրենսդրությունից դուրս որևէ ճանապարհի տրամադրումը, այդ փաստը արձանագրվեց երեկվա հրապարակային մասով, էլի կրկնեմ, նաև Ալիևը իր խոսքում նշեց, որ որևէ տարածքային պահանջ չունի Հայաստանի նկատմամբ եւ նկատի չունի սուվերենիտետից դուրս գտնվող ճանապարհը, եւ այս տրամաբանության մեջ մենք պետք է շարժվենք առաջ, էլի կրկնեմ, մոտարկելով մոտեցումները եւ հնարավորինս հստակ տերմիններով միմյանց հետ խոսելով, որ հանկարծ էլի այսպիսի հարցադրումներ նաև մեր ներսում չառաջանան, իսկ թե ինչ վերաբերում է, թե ինչ կլինի հետո, հիմա դրա մասին պետք չէ խոսել, նախորդ հարցներ էր բանակցային գործընթացի մանրամասների մասին, ցանկացած հրապարակային խոսք այս պահին հնչած, հետագայում կարող է խոչընդոտել բանակցային գործընթացին, որովհետև մենք գործ ունենք շատ նուրբ, ուրեմն դետալների հետ։ Շնորհակալություն։ Շողիկ Գալստյան։